հատվածներ մեր վերջին հրապարակած հայտարարությունից, որին միացել են բազմաթիվ մարդիկ, կազմակերպություններ, մի քանի 100 մարդիկ։ Հիմա ես մի քանի հատված ուղղակի կկարդամ։ Սեպտեմբերի 9-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Լիդիանի հետ բանակցություններից հետո պատրաստ է ընկերությանը թույլ տալ ավարտել հանքի շինարական գործընթացը և ընթացքում խնդիրներ առաջանալու դեպքում միայն դադարեցնել դրա գործունեությունը։ Իրաց հայտարարությամբ Փաշինյանը հակասում է նախկին հայտարարություններին ու խոստումներին։ Նա հանրությանը 1 տարուց ավել հավաստիացնում է, որ եթե պարզվի, որ ծրագիրն անգամ 0.01% բնապահպանական վտանգ է պարունակում շրջական միջավայրի համար, ապա այն չի գործարկվի։ Սեպտեմբերի 9-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը փաստացի շրջանցելով մասնագիտական հանրության բազմաթիվ զգուշացումները, սեփական նախաձեռնության պատվիրված և ՀՀ բյուջեի վրա $400,000 նստած անկախ փորձագիտական ուսումնասիրության գնահատականները, Skype հանդիպման LRTRC-ի տված բոլոր պարզաբանումները հայտարարել է հանքը բացելու քաղաքական որոշման մասին։ Այս որոշումը հիմնավորվում է նախ եւ առաջ Լիդիանի գործունեությունը դադարեցնելու համար իրավական հիմքերի իբր բացակայությամբ, ինչպես նաեւ տնտեսական հանրույթի շահով ու Հայաստանի անվտանգության չպարզաբանված բառնալիքով։ Հայտարարում ենք, որ Փաշինյանը արել է իր լիազորությունները չարաշահող և հակա իրավական հայտարարություն, որով միտումնավոր հաշվի չի առել արդեն իսկ արկա բազմաթիվ իրավական հիմքերը։ Ավելին, պնդել է, որ նման հիմքեր չկան։ Միջազգային փորձաքննության արդյունքում պարզելով, որ Լիդիան ապակողնորոշել է և կառավարությանը, և Հայաստանի ժողովրդին, ինչպես նաև իր իսկ ներդրողներին ու բարկատուներին, Փաշինյանը փաստորեն չի տեսնում Լիդիանի գործունեությունը դադարեցնելու իրավական հիմքեր, և նման հայտարարությամբ սահմանափակում է պետական այլ կառույցների կողմից սեփական լիազորությունների շրջանակներում անկախ գործելու հնարավորությունը։ Փաստացի 7 ամիս քնչական կոմիտեի կողմից ֆիասկոյի ենթարկված գործը չավարտած, Փաշինյանը նման հայտարարություն է անում և իր վրա վերցնում հոգուտ ընկերության ամենաբարձր մակարդակի հովանավորչություն անելու ծանրագույն պատասխանատվության բեռը։ Հայտարարում ենք, որ Նիկոլ Փաշինյանը գոյություն ունեցող և բազմիցս ներկայացված փորձագիտական և իրավական հիմքերն անտեսող այդ որոշմամբ բազմաթիվ օրինախախտումներ ու թերություններ ունեցող ծրագիր կյանքի կոչելու թողտվությամբ բարձրագույն մակարդակով իրականացնում է մասնավոր ընկերության հովանավորչություն։
ընկերներին եւ դիմադրելու եմ վարչապետի մակարդակով Լիդիանի արչեվ ճանապարհները բացելու կոչը, ինքնին ակնարկում է պետական բռնության կիրառման մասին, դրանով ի ստեղծելով կառավարության լեգիտիմության ճգնաժամի սպառնալիք։ Մենք հաստատում ենք Աուլսարի պաշտպանության մեր հանձնառությունը եւ հայտարարում, որ այդ ուղղությամբ գործադրելու ենք ամեն ջանք եւ շարունակելու ենք զորակցել իրենց իրավունքները պաշտպանող բոլոր քաղաքացիներին։ Շնորհակալություն։